Երկրիթիվ մեկ տոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօր բաթեմային։ Երեք անչափահաս երեխաների մայր 35-ամյա Վարդուշը իր խոսքով չդիմանալով ամուսնու կտանքներին եւ հարբեցողությանը նրանից հեռանալու որոշում կայացրեց։ Օգիշը շախում էր, վարդուն խփում էր գլխիս, երեխաները ղժում, ճռվում։ Այժմ արդեն ամուսնուց հեռու Վարդուշը փորձում է նոր կյանք սկսել, բայց արդեն ուրիշի կողքին։ Իմ կողքը ես ունեմ այնպիսի տղամարդ, որ իմ երեխաների համար հոգատար է։ Իմ հանդեպ բազմաթիվ դժվարություններ հաղթահարած այս կինն ասում է, որ ամուսնու ծեծերի հետևանքով ստացած առողջական խնդիրների պատճառով չի կարողանում դուրս գալ ներկայիս սոցիալական ծանր վիճակից։ Վարդուշի ամուսնու հետ ունեցած խնդիրների ներկայիս կողակցի, երեխաների կարծիքի եւ նրանց անհանգստացնող խնդիրների մասին մենք կխոսենք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Ծեծված բարոյականություն կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու 35-ամյա Վարդուշի ներկայում անցյալը անցյալում չէ, մենք փորձենք հասկանալ հենց նրա հետ։ Վարդուշ Խաչատրյանն է տաղավար գալիս։ Բարի երեկո, համեցեք։ Ինչպես ստացվեց, որ նախնական զրույցում նկարագրած ընտանիքում դուք երկար տարիներ ապրել եք։ Տասնամյակից ավել կտանքների բռնության մեջ։ Այսպես եք դուք նկարագրել ձեր նախկին ամուսնուն։ Այո։ Երբ է սկսվել այդ խնդիրը բռնության։ 2016 թվականին տղայիս միջև ծնվել է։ Մենք շատ լավ էինք համերաշխ։ Հետո մենք անթատ վարձով էինք բնակվում այստեղ, այնտեղ քանաքերում, բալոհովիտում։ Դա չէինք հասկանում իրար, ինքը խմում էր անընդհատ, հա, որպես երեխաների խաթր ձեն չէի հանում։ Մեծ աղջիկս միշտ հնարավորություն էր ասում, տանք կարողա փոխվի։ Քանի տարեկան էր աղջիկը այդ ժամանակ։ 11 11 տարեկան էր։ Նա գիտակցում էր, որ պետք չէ հրաժարվել հայրիկից, պետք է ընտանիքը։ Այո, չկործանվի, ես էլ ասում եի, լավ։ Իսկ բռնությունը մենակ ծնողի, այսինքն ձեր հանդեպ էր, նրա կնոջ, թե երեխաներին էլ էր բաժին հասնում։ Դա շատ ժամանակ, որ ինձ խփում էր, երեխաները գալիս էին մոտիկ, որ չխփի, բան։ Դաժե եղելա, որ սմետանի մեջի գթալը վերցրի, խփելա մեծ աղջիկաս գլխին։ Եթե նույն երեխան էր, ով հետո խորհուրդ էր տալիս հնարավորություն տալ, բայց երեխան միգուցե ձեր առաջնեկն է եւ կարող ենք ասել մեծ աղջիկը, բայց դա դեռ չի նշանակում, որ ինքը մեծ էր եւ կարող էր այդ որոշման կայացման կարևոր մեխը լինել։ Տիկին Վարդուշ, ձեր հանդեպ բռնությունը երեխան պահում էր ու ինքը լինում բռնության զո, հավատացեք, դրա պատասխանատուն էիք դուք տվյալ դեպքում։ Ալկոհոլի ազդեցության տակ էր միայն բռնությունը, թե երբ որ նա Չէ, միայն խմիչքի ժամանակ, երբ որ խմում էր, այդ ժամանակ ինքը Իսկ որքան հաճախ էր խմում։ Անընդհատ։ Դաժե աշխատանքի վայրից խմած էր գալիս շատ ժամանակ։ Ամեն օր։ Այո, ամեն օր։ Իսկ որտեղ հաջորդ օրը միջև աշխատանքի գնալը, բա երբ որ օրինակ հիշեցնում էիք իրեն, թե երեք ինչ պահվածք է ունեցել կամ նա ի վիճակի էր հիշելու։ Դե ասում էր, հա, կներես, հիմա խմած եմ եղե, այտենց։ Այսինքն արդարացնում էր իր պահվածքը միայն խմիչքի ներկայությամբ օրգանիզմում։ Ձեր որքան էլ որ զարմանալի է, այսօր 5 տարեկան երեխան եւս հիշում էր մեր հանդիպման ժամանակ հայրիկի նման պահվածքը։ Եվ 5 տարեկան մենք շատ երեխաներ ենք հանդիպել մեր գործի բերումով, ձեր երեխան մի քիչ տարբերվող էր գույների խտությամբ այն ամենի, որ պատմում էր։ Նայեք էկրանին։ Մեն պապան աղջիկներ էր բերում տուն, բանը սրպիվ են խմում է, մեկը տարը բանը դնում է սեղան են, այլում էր աղջիկները հետ գնում է ծաղկածոր, բանը մի օր է մամային բրդելա, ընգել է մաման ավտո է վրա։ Տեսել եմ, որ բանը պապան ամեն օր աղջիկները աբերել տուն ու մամային ծծելա, մեզի ամեն օր ծծում էր անթատ, ամենաշատը մեզ քուրեկին էր ծծում։ Մեզ էլ բանը բրդում էր, ասում էր, գնացեք ձեր համար սենյակում, սենց բանը ինչ օրը ձեր բանը ծեփվեք պոտերին, որ ես այ բանը լրբերս գալու են։ Արաղի շիշը խմում էր, վերջինն էլ տալիս էր մամայի գլխին։ Ես ոչ չեմ ուզում իմ պապային տանամ, կուրեկս էլ չի ուզում տանամ։
ամենաշատը պապիկս է օգնել, մեկ է տատիկս, մեր քուրիկս է օգնել։ Ասում էր մի ծեծի մամային ասած բրդում էր, գնում էր պապան։ Սարսափելի չէ, որ 5 տարեկան երեխան նման ժամանակից նմանկերպ կարողանում է նկարագրել իրավիճակը, եւ երբեք չեմ պատկերացրել, որ որևէ տղամարդ, եթե անգամ ունի լրբեր, ասում է լրբերս գալու են տուն, գնացեք սենյակ։ Չէ, բայց դիկին Վարդուշին շնորհավոր ենք, որ երեխայի հիշողության պաշարը զարգացած է, լայնածավալ է, որովհետեւ այսպես երեխան իրեն պատմած հեքիաթն է լավ հետ վերադարձնում։ Այո, դետալները, անվան տեղը նշելը, կոնկրետ ծաղկածոր գնալը, երբևէ եղել են երեխան ծաղկածորում։ Երեխան չէ, այստեղ ավելի շատ երեխայի վարքում նկատվում է իր տարիքից ավել եւ մտքի թռիչք եւ գործողություններ եւ դատողություններ։ Ինչպես նշեց Տիկին Մեհրաբյանը, ավելի շատ սա երեխան լսել է, միգուցե տեսել է, վերապրել է, որոշակի զգացողություններ ունի, բայց որպես մանկան հոգեբան երեխայի մոտ դա անգիրարված արագ-արագ խոսքեր են, լրբեր։ Հա, 5 տարեկան երեխան միգուցե ավտոմատ կերպով կրկնի, բայց չկարողանա հասկանալ լիրբ բառի իմաստաբանությունը։ Սիրելի մայրիկ, դուք հաճախ եք ձեր երեխաների մոտ խոսում, վերհիշում անցյալը։ Ոչ։ Որովհետև այնուհանդերձ արգելի հոգեբանն է, մաման ինձ ասել է, ասեց, այո, բալիկը նշեց։ Կարող է հուզված եք լինում, լարված եք լինում, արտահայտվում եք, բնավ սա մեղադրանք չէ, մենք ուղղակի ուզում ենք հարցնենք, ո՞նց եք դուք ձեր հույզերը հանում, չէ՞ որ մայրը կարող է լարվածությամբ, նաև այդ պահին անգիտակից երեխայի մոտ ասել ու այդ պահին հոգ չտանել, դա ինչպես կազդի երեխայի վրա։ Նույնիսկ միգուցե եղել է նման իրավիճակներ, երբ ձեր բռնության, ձեր ծեծից հետո դուք ինքներդ եք փորձել ձեր բալիկին նեղացնել, ագրեսիան թափել բալիկի վրա։ Ես երեխաներին ընդհանրապես չեմ։ Վարդուշյան, դուք մենակ եք ապրում, թե ձեզ հետ իր ծնողները, ասենք մայրահայրը եւ այլն։ Մենակ եք ապրում, առանձին եք ապրում։ Այո, մայրը մահացած է, հայրն էլ Մասիս գյուղում է։ Այսինքն իրանք ոչ մի կերպ չէին օգնում կամ տեղյակ էին որ ինձ տղան ոչ մի բանով չէին օգնում։ Դուք խոսեցիք այն մասին, որ դուք միայն բռնության եք ենթարկվել տանը, ձեր երեխան բացահայտեց այն, որ ձեր տանը այլ կանայքել են եղել բացի ձեզանից։ Այդ ժամանակ ես այդտեղ չեմ եղել, հայրը գալիս էր աշտարակից, երեխաներին տանում էր իմ մոտից, ահա, մի քանի օրով։ Ուր էր տանում։ Դուք առանձին էիք ապրում։ Այո, ես աշտարակում Վարդով էի բնակվում իմ 3 երեխաների հետ։ Վարդուշ, դուք անընդհատ բաժանվել միացել եք, թե սա ոնց հասկացա, դա որովհետև հիմա հաշվարկները որ անում եմ, դուք մի երեխայով հղի եք եղել այն ժամանակ, երբ բաժանվել եք, հետո նորից կարծես միացել եք, հա։ Այո։ Ինչ է դեպքում ձեզ, ինչու եք երեխաներություն, ինչու եք նորից։ Իհարկե հարցս գուցե կոպիտ հնչի, բայց երկրորդ ունեցաք նորից ծեց կերակ, հետո երրորդ ունեցաք, այսինքն ինչ հույս ունեք, երեխա ունենայիք, գուցե շտկվեր, վերանայեր իր պահված։ Այո, այո։ Վերջին անգամ երբ եք բաժանվել եւ միացել։ 2021 թվին։ Այսինքն անցած տարի եք վերջին անգամ։ Իմ տեղեկություններով դուք ունեցել եք հղիություն։ Այո, այո։ Եվ արհեստական ընդհատում դրա։ Այո։ Որ շաբաթականում, որքան մեծ էր պտուղը։ 18-19 շաբաթական։ Ո՞վ է ձեզ արել այդ արհեստական։ Ոչ մեկ, ես ինքս։ Ընդհատումը հղիության, ո՞նց եք ինքնուրույն արել։ Դեղ եք խմել, ձեզ եմ դեղ եմ խմել։ Պարոն Մուրադյան, հաղորդումից առաջ փոքր կարճ զրույց ենք ունեցել մեր Վարդուշի հետ եւ ինքը այդ իսկ պատճառով ես ուզում եի հասկանալ այս ամբողջ ընթացքում ո՞նց կարող է այս պահին Վարդուշը ունի գինեկոլոգիական խնդիրներ, արունահոսություններ, որը կարող է ճիշտ հետևանքը լիներ նման քայլի։ Դուք հասկանում եք, որ ձեր կյանքը լեք վտանգի տակ դրել, Վարդուշ։ Դե մտածում եմ, որ չեմ կարող պահել, հետո գնում եի, որ հեռացնեին, ասում էին մեծ է, ես չի իմացել, որ հղի եմ եղել։ Քայլից հետո բժիշկը զննում արել է, գնացել է գինեկոլոգի, որովհետև նմանատիպ քայլից հետո գոնե գնայք, այսինքն ինքը միջև է տեղյակ չի, պատասխանատվություն չի կրում, պետք չի, որ գոնե դրանից հետո գնացել ես։ Գնացել եմ, այո։ Եվ ինչ էին ասել, մաքուր էր։ Այո։ Ամեն ինչ նորմալ էր։ Փոքրիկ մաս էր մնացել, 8-րդ հիվանդանոցում վիրահատություն արեցին։ Իմ համար սարսափելի է հնչում, գուցե ես նոր հայր դարձած մարդը շատ ավելի զգայուն եմ սրա հանդեպ, բայց ես չեմ կարողանում հասկանալ։ Ձեր ամուսին տեղյակ եղել է 21 թվականի հղիության մասին։ Այո,
Ես նրան ասում եմ, որ պետք է հեռացնեմ երեխային, ասում եմ, իմ երեխան չի։ Ինքը իմ երեխան չի։ Ինչու՞ կարող ես ազատվել։ Ինչու՞ էր կասկածում, որ իր երեխան չի։ Ես չգիտեմ, ես այդպես կասկածանքները չեմ թողել, որ ինքը, անեմ, որ ես գնացել էի Նազրվան, այնտեղ աշխատում էի, ասում եմ, այն տղաների հետ ես, այդտեղի տղաների հետ ես, իրանցից էլ հղիացել ես։ Մեր նկարահանող խումբը փորձում էր գտնել ձեր ամուսնուն պարզելու համար, թե ինչպես է իրեն թույլ տվել այդ պահվածքը կամ արդյոք որքանով է համապատասխանում իրականության այս ամենը։ Մենք նրա ընտանիքի անդամներին գտանք, հորեղբոր ընտանիքի հետ ենք հանդիպել, նրանց բացատրությունները ստեղծված իրավիճակում այսպիսին է եղել։ Պատուհիկ իրա շնորհքի պահեր, ամիսը միայն ետ քաշ չգար մարդուն է զոտիկ պարգլխին, մանվես, որ սա հարազատների հետ էր կապում էր այդ, բայց որ ամուսինն է իրանց հետ էր, աշտարակցին, աբարանցին, աբովյանցին, հանակերցին, որ մեկն է իրանց հետ էր, թո ինքը գտնի, որ մեկն է իրանց հետ էր, արես բոլորացնով ինքը ամուսնու զոտի կապայել երաշխում, ամուսինը քանի ամիսներով իր երեխուն պահելա, մեծացրելա, որի հետ կապված ինքը շատ խնդիրներ ունի։ Այնտեղ իր հոդվորոսնդրի իրավուղելը կարգավորել։ Մեծը կլնի իր ծնողների մոտ, որովհետև մեծին իր ծնողները չեն ուզում, որ մեծին էլ իր ճանապարհով տանի։ Այ իր ծնողները չեն ուզում, իր հերոսները չեն ուզում։ Հրավիրել էի, կանչել էի ծնունդի, Արտուրի ընկերն էլ հետն էր մեր եկել, նստած ենք սեղանին, հաց ենք ուտում, ու զգացինք, որ Արտուրի ընկերն ու քնիկը իրար հետ շատ ներողություն ոտեր են մաշմժում։ Դեսպան չի եղել։ Ինչ ամուսինների մասին էին խոսում։ Ես չեմ իմ ամինչ ամուսիններ։ Դուք բացի Արթուրից այլ տղամարդկանց հետ կապ ունեցել եք նրանից հետո։ Ես որտեղ ապրել եմ, կարող ենք ընդդեղել կապ հաստատենք ու իրանք ասեն։ Ես կարող եմ հեռախոսը համարները տալ։ Հիմա եք մենակ։ Ոչ, հիմա մենակ չեմ։ Որտեղ քարտեզագրություն էր տալիս այս շրջանը, այս շրջանը, ասենք ես ապարանում չեմ եղել։ Բայց տիկին Վարդուշ, օրինակ ինձ մի հարց ուզեց, որը պետք է լինի այս տարիքի մարդու շահը մոտիվացիան, որ հորինի նման նեղ ինձիմ կյանքի մանրամասներ, դուք գոնե դա կարող եք բացատրել, ստում է, օքեյ։ Ինքը, որ մենք նոր էինք ծանոթացել, այդ ժամանակվանից չէր ուզում, որ մենք իրար հետ ապրեինք, ես ու Արթուրը։ Վարդուժյան, իսկ այդ տեղերը, որ նշում եք, դուք աշխատել եք այդտեղ, կամ մասնագիտությամբ ով եք, կամ ո՞տեղ եք աշխատում, աշխատել եք ընդհանրապես։ Այո։ Իսկ խանդել է ինքը ձեզ։ Ես ոչ խմող մարդը չի խանդում։ Չէ, դե ամբողջ օրը եթե խմած չի։ Չէ, գիտեք, հիմա ես չեմ ուզում, հետապնդման նման մտքեր կան, որ երեխան իմը չի որտեղ աշխատելես, այո, ես էլ եմ ուզում հասկանամ որտեղ աշխատում։ Բացի դա անձի շուշ, կնոջը միշտ իրախավորում են այն պատճառով անբարոյական անվանելով։ Ավելի շատ մտահոգում է, ես ձեր անձնական կյանքն է, դուք ոնց ուզում եք այդ ձեր կյանքը վարեք, ճիշտ է, բնականաբար մեր համար ցավալի է դա, բայց ամենավտանգավոր բանը, որը որ պետք է բոլորիս անհանգստացնի, որ մարդը կարող է գնալ դիմել բուժհաստատություն, ասի ինձ աբորտ արեք, հա, ասի չէ, մեծ է երեխայի տարիքը, ոչ թե ասի ակացումներ կա թե չկա, ոնց որ օրենքի դաշտում, այն մեծ է տարիքը, հանգիստ թողի, որ այս մարդը գնա իր տուն, արհեստական ճանապարհով այդ գործողություններն անի, ոնց որ դիմես, ասես զենք տվեք, որպեսզի գնա մեկի խփեմ, գյուլեմ, ու դու հանգիստ գնաս ինչ-որ գործողություններ անես, պետական վերահսկողություն հետագայում, այսինքն այս դեպքում բժիշկը պետք է զանգեր կոնկրետ, այս դեպքում ոստիկանություն ու ասեր այս մարդը այս բանը պատրաստվում է անել, ու վերահսկողություն սահմանային այս մարդու վարքագծին։ Քանի նման դեպք գիտեք, չկա ցավալին, բայց մենք վերջապես այս հարթակային դրա համար ստեղծված է, մենք պարտավոր ենք բարձրացնել։ Այո, միանշանակ։ Այս մարդը կատարել է մի գործողություն, որ գոնե կարելի է իրավական դաշտում ասել, որ այդ սաղմը իրավունք կրող է եղել, հասկանում եք, ժառանգ է եղել, և այդ սաղմը ոչնչացել է, այդ իրավունքի սուբյեկտը մահացել է, ու սա բոլորը պետք է իմանան, չպետք է որևէ մեկը դիմի հանցագործության ու նրա նկատմամբ վերահսկողություն կամ պատիժ չհետևի։
Ինչպես է ստացվում, որ լույս աշխարհ եկած 3 երեխաներից ընդամենը 2-ն են այսօր Վարդուշի հետ ապրում եւ ուրե մեծը 15 տարեկան աղջիկը, ով 11-ում իր մայրիկին համոզում էր, որպեսզի հայրիկին հերթական շանսը տա։ Դադարից հետո կիմանանք։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ծեծված բարոյականության ներսում Վարդուշն էր 3 երեխաների հետ ընդդեմ ամուսնում։ Այսպես է նկարագրում նա իրավիճակը։ Նա երկրից իվ մեկ թոք շոուի տաղավարում է։ Վարդուշին նրա երեխաներին ցանկության դեպքում դուք կարող եք օգտակար լինել, այցելելով մեր պաշտոնական կայք kisabatslusamutner.com եւ կատարելով առցանց նվիրատվություն։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Վերադառնալով տաղավար, Վարդուշ, մի հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել, որը բաց մնաց ինձ համար, մինչեւ դադար գնալը։ Ձեր ամուսնու հորեղբայրը խոսքի մեջ ասաց, որ 15 տարեկան ձեր աղջիկը ձեզ հետ չի ապրում։ Այո, իմ։ Ձեր ծնողները բառացի ասեմ, չեն թողնում, որ շփվի ձեզ հետ։ Ոչ։ Ուր է երեխան, ինչի ձեզ հետ չէ։ Երեխան 15 տարեկան էր։ Չէր լրացել դեկտեմբերին, նոր լրացել է 15 տարեկան։ Որոշեց, որ գնա պապիկի տանը մնա, որպեսզի այնտեղ դպրոցը շարունակի։ Աբովյանի 7-րդ դպրոցը ինքը չէր համակերպվում երեխաների հետ։ Ձեր տանը, ոնց հասկանում եմ, ձեր մեծ աղջիկը որոշում կայացնելու արտոնություններ ունի։ Նա որոշում էր ձեզ համոզում, որ դուք մնար իր հոր հետ։ Նա որոշում է, որ ձեզ հետ չի ապրում, գնում է տատիկի տանն ապրելու։ Ես ասեց, գնում եմ տատիկը ինձ հագուստ գնի։ Ես էլ զանգեցի մայրիկիս, ասեց, որ երեխան թող գա, մի քանի բան գնեմ, դպրոցի հետ կապված, դու չես կարողանա էլի։ Պես գնաց, հաջորդ օրը զանգեց, ասեց, չեմ գալիս։ Բայց իր հետ թղթերի հետ կապված ամեն ինչի դպրոցի հետ, ինքը ասաց, ես չեմ ուզում 7-րդ դպրոցում գնամ, այնտեղ ընկեր ուներ։ Ես իմացա երեխաների միջոցով, որ ընկեր ունի։ Հետո իրան շատ սխալ բան ձև էր պահում։ Ես ընկեր ունեմ, եթե ես այդ տղուի հետ չշփվեմ, ինձ ես կանեմ բան, զանգեցի հայրիկիս, ասացի, այսպես սխալ բաներ անում։ Ոնց անենք, ասաց, թող գա մեր տունը մնա, ես իրան կշտկեմ։ Այսինքն ըստ ձեզ իր ապահովության համար է այնտեղ, որովհետև նրան հայրիկ է պետք, տղամարդ է պետք նրա կողքին, եւ այս պարագայում, երբ նա տատիկի ու պապիկի կողքին է, ձեզ համար ավելի ապահով է։ Այո, իմ համար ավելի ապահով է։ Ես երեկել եմ եղել իրան տանը, դնացել եմ, տեսել եմ իմ երեխային։ Դիկին Վարդուշ, թույլ տվեք ձեզ հետ չհամաձայնել, որովհետև շատ կար նայեք, այդ թվում նաեւ ես մեծացնում եմ միայնակ իմ աղջկան եւ բացարձակ կապ չունի մայրը թե հայրը կդաստիարակի իր երեխային։ Մայրը ծնողը առհասարակ պիտի լինի իր դիրքում։ Երեխան պիտի ունենա իր ժամը, իր զբաղվածությունը, իր ռեժիմը։ Եվ կապ չունի, թե ծնողներից ո՞ր մեկն է սերով այդ պահին բացակայում ընտանիքում։ Դուք եք սխալ, դուք եք մեղավոր, որ ձեր 15-16 տարեկան երեխան արդեն ընկեր ունի եւ իրեն սխալ է պահում։ Եվ վաղը ես չեմ զարմանա, Աստված չանի, որ ձեր երեխան հանկարծ վատ ամուսնություն կամ բռնաբարություն կամ շատ վատ բաներ պատահի։ Միակ մեղավոր այս դեպքում դուք եք լինելու։ Տիկին Սարգսյան, ներողություն, սեռով պայմանավորված ծնողների դաստիարակությունը լրիվ համամիտ է այս տեսակետի հետ, բայց որ 15-16 տարեկանը չպետք է սիրահարվի, շփվի, բայց վատ պահելը ինչա նշանակում դուք ինքը վերաբերան։ Դե ինքը վատ պահելը հենց տղայի հետ շփումի նկատի ուներ, մենք էստեղ պետք է մոտենանք ճիշտ մայրիկին, որ այդ վախը, որ ձեր երեխան շփվում է ու դա վատ է, պարզապես պետք է խոսել երեխայի հետ, հասկանալ այն մոտիվացիան։ Բայց ոչ ոք չի ասում, թե 16 տարեկան երեխային պահել վանդակի մեջ, ոչ, նրանք ընկերներ կունենան։ Դուք ուղղակի Վարդուշի խոսքից ելնելով շարակ վատ իմաստով, հիմա լիքը դեռ հասներ եւ ծնողներ կլսեն, կհասկանան, որ սիրահարվելը, շփվելը վատ է։ Ինչ։ Ինձ վնաս կտամ։
Ես է զանգեցի հայ։ Չի կարծում տիկին Վարդուշ, գտնվելով Աբովյանում նա չի կարող շփվել այդ տղայի հետ։ Չկա նման հնարավորություն, որ հեռավորության վրա կարող են շփվել մեծ ռոպյան, բայց վնաս տալը մենք համաները հանեցինք, որ ինքը շփվել էր այդ տղայի հետ, ինձ խափում էր, ասում էր ես չեմ շփվում, բայց շփվել էր։ Տեսեք, դուք որպես մայր հակառակը նրա կողքին պիտի լինեիք, որ նա ձեզ վստահ էր, եթե դուք կարծում էիք, որ այդ տղան համապատասխան չէ նրան, եւ աղջիկը որպես առաջին փորձ հա կարող է խապնվել պարզապես։ Չգիտեմ հիմա ինչից է ենթադրել, որ այդ տղան լավը չի եւ հետաքրքրվել եմ, իմացել եմ։ Տիկին Վարդուշ, դուք տվեք չհավատամ, հա ձեր պատճառաբանությանը։ Եթե իրոք սեր կա, հա, սիրում են, ու 15 թե 16 տարեկան էական չի։ Ինչպես գնաց պապիկի տուն եւ զանգարեց, ասեց, «Էլ չեմ ուզում գամ այդտեղ»։ Որովհետեւ ես չեմ ուզում։ Ոնց միջավայրը փոխեց, որ իր համար շատ հարազատ է։ 100 հոգու հետ խոսում է։ Հիմա հենց իր դասարանի մերի հետ ինքը տենց ինքը տանջվում ավա։ Այսինքն մի վարքյան, տեսեք, ոնց հասկացա դպրոցում մի քանի նման տեսակի հարաբերությունների մեջ է։ Մի քանի աղջիկների հետ, այն աղջիկա հետ չէ, որ ես ասեի, հա, լավ, ոչինչ, ես տղային կանչեի, խոսեի, հասկանենք։ Ես ուզում եմ տեղափոխվենք եւս մեկ անգամ այն տուն, որտեղ ապրում էր ձեր ամուսնու հորեղբոր ընտանիքը, որովհետեւ հորեղբորից հետո ակտիվացան այնտեղ ապրող կանայք նաև զրույցի ժամանակ, լսենք նրանք ինչ էին պատմում մեր նկարահանող խմբին։ Մեր հարցն է ալ այդ քորս հարցն է, բայց մենք իրոք ժամանակի շփվել ենք, բայց կոնկրետ հիմա շփում չկա։ Իր ամուսինը բաժան վետերանից թողի գնա թերուս հարցն, ստիկ ամուսն թողած ուրիշի հետ էր հետո, մենք մեկին թողում նրա հետ էր հետո։ Այս սկզբից նա կարողանում էր պահել։ Ունես չի, որ իրանք օրինական ամուսնացել են, ասես ուղղակի։ Իր երեխեքի համար ինքը պահել է։ Թե ինքը հիմա բողոքելու տեղ ունի, ապրելիս չգիտեմ։ Ամեն ինչ արել է իրան համար, ամեն ինչ։ Բայց այդքանից հետո ինքը նորից Արտուրի վրա խաչ քաշեց, նորից գնաց ուրիշի մոտ, նորից հետ եկավ, ասես։ Ես սիրում եմ, որ պահում էր, այդքանից հետո ներում էր, էլի պահում էր։ Ուզենք որ մի տղամարդը լինի, չէ՞ պահի։ Ինքը ներկայացնում էր, որ ինքը գլխից ռակ է, արդեն այն վիճակն է, որ հույս չկա, բայց իր տեխորկինը ոսկի աղջիկ մահացավ հլմի տարին, չի լրացել 42 տարեկան։ Հենց նույն վիճակը։ Ինքը ստից արեց ուղակի։ Ինքը ուղակի Արտուրը տարավ իր անունը։ Անիմաս ժամանակ միծացեք նման մարդկանց վրա։ Նորից փողոց գնաց։ Ընդհանրապես տարավ Արտուրը բուժեց, օգնեց ամեն ինչով։ Նորից Արտուրին թողած գնաց ուրիշ։ Արտուրը ինձ ոչ մի բանում չի բուժել։ Ինչի, ինչ է բուժել։ Գլխի ծրակ եղալն է դարտահայտությունները մի քիչ ավելի հստակեցնեմ։ Ուրեմն ներկայացվեց հեռախոսով որոշակի հետազոտություններ, որտեղ եղել է գլխի շրջանում ձախ, կարծես հարականջային շրջանում եղել էր ատերոմա, այսինքն դա փոքրիկ գոյացություն է, որը դեռ եւս պետք էր անցներ հետազոտություն, եւ դա կարող է լինել հասարակ ճարպագուն, դա կարող է լինել շատ ավելի հեռուն գնացող MRT, հա, այսպես ասենք, լրացուցիչ հետազոտություններ գործիքային նշանակված է, ընդհանուր առմամբ սպասվում է։ Դուք հիմա առողջական խնդիրներ ունեք։ Առողջական խնդիր ուշագնացությունն է, որը անընդհատ ընկնում է մեկ էլ։ Դա կապված է այդ գլխուղեղում հայտնաբերված։ Դեռ չգիտենք, որովհետև MRT են նշանակ է, ուրսկաբանը, որ ես գնամ MRT, տեսնենք ինչն է պատճառը։ Իսկ այդ ռակի պահը, որ ասում են, դա եղել է վիրահատությունը, օգնել են ինձ արդ երկրից Ժանե անունով մի աղջիկ, որը որ ես իրան դիմել եմ, ասել եմ վիրահատություն պետք է լինի, ինքը գումարը ուղարկել է։ Դուք ծանոթ եք նրա հետ։ Այո, ես Facebook-ով եմ ծանոթացել այդ աղջիկա հետ, Արտուրն էլ գիտի։ Հետո այնպես ստացվեց, որ վիրահատությունը 50,000 դրամով եղավ, մնացած գումարը ինձի խափեության ասում էր, մեքենան պետք է սարքեմ, մոտորն է խփել, ես եմ ինչ։ Ինչքան էր ձեզ այդ բարերարն ուղարկել։ Այնտեղ գումար էին հավաքել $700։ Այսինքն դուք ծավալ։ Եվ այդ $700-ը ներողություն չի ծառայել նպատակին։ Ծառայել է կեսը, հետո ինքին խափում էր։ Ձեր բարերարին տեղյակ պահել եք, որ դուք չեք ծախսել այդ գումարը։ Այո, տեղյակ եմ պահել։ Ուզում եմ հասկանալ մի բան, այսօր դուք ունեք կողակից, որի հետ կարծես ոչինչ չի խանգարում երջանիկ լինել։ Այո։
Մենք նրան հանդիպեցինք նկարահանումների ժամանակ ձեր տանը։ Այո։ Ձեր երեխան ու կողակիցն էին շփվում, մեր տեսախցիկը ֆիքսել է մի հատված։ Ես երեխան ես չեմ սովորացնում, դες թողասի, պապան քեզ ինչ արել։ Ես արդեն ասում կպելու։ Խփելա գլուխը պապտի ես ինչ արել երեխան։ Իր ապա։ Բանը մամային ասում սպորտը կպելա ավտոյի։ Իր ապաղենա, բայց ինձ ասի ես ոչ մի բան չեմ արել։ Կորդ ու պապայն է սիրել, չէ, տաղապար եսա։ Չէ, պապայն չէ, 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 Ես Մարդը ես կոսը չեմ մարդում ուրդերյա, բայց եմ ուր մարդը ինկա ասենք առավի խամի դիմում, սիրանտավ է կամար ենք է, որ շիպան չի տարշտում, իրան մենակ առավ։ Տիկին Վարդուշ, տես անյութում ինչ ԴՆԹ-ի մասին էր խոսքը, մի փոքր կմանրամասնեք։ ԴՆԹ-ը որոշել է անեի, ասում էի, որ բան կանեմ, ես ԴՆԹ-ը կանեմ, որ երեխաները քեզանից են։ Բայց ասում, դա ավելի օթի մեջ խոսակցություն է, քան որ մենք տեսանք ավելի կարևոր փաստ։ Տիկին Վարդուշ, ձեր թույլ տվությամբ ձեր 5 տարեկան երեխան գտնվում է ամեն դեպքում իր համար օտար, բայց կամաց-կամաց հարազատ դառնող տղամարդու ազդեցության տակ, երբ որ մենք քննարկում էինք, որ երեխան սովորացրած է խոսում, այդ պայմանը մենակ ձեզ գիտեինք, փաստորեն երեխան երկուստեք շատ ուժեղ ազդեցության տակ է, ով անընդհատ սովորում է, որ գլուխը պատին են տվել, պապան ինչ-որ բան է արել։ Ոչ, եղել է դա, երեխային ինքը ասել է, գլուխը թփի պատին, խփել է, մենք ապրում էինք 9-րդ շենքում։ Հիմա ըստ ձեզ, ձեր կողակիցը ձեր 5 տարեկան երեխայի նման կերպ պետք է շփվի։ Առաջին անգամ ինչ որ սիրային դրսևորումներ երեխայի հանդեպ ինձ համար տհաճ էր, որովհետև դա շատ ցուցադրական էր, որովհետև դա շատ կեղծ էր, դա ինչ որ այլ նպատակ հետապնդող էր։ Էպես պիտի աներ, որ մոռանար անցյալը եւ գոնե ներկայումս այդ գուրգուրանքի պապայի հետ շփվես, բայց իմ միշտ աղջիկն ու տղաս չեն ուզում պապայի հետ շփվեն։ Իսկ հայրիկը ոնց հասկացա, փորձ արել է շփվելու։ Ինքը բանը Ռուսաստանից զանգեց, վերցրեցի, ասեց, ես ուզում եմ երեխաների հետ շփվեմ։ Ասացի, ես թույլ կտամ, WhatsApp-ը բացեցի Միշնեկ աղջիկա հեռախոսով, ինքը շփվում էր երեխայի հետ, հետո ես աշխատանքի եմ մտել տնտեսական խանութում, մի քանի օրով այնպես պետքա գնայի, որ տեսնեի կարող եմ աշխատել, թե ոչ։ Լիանչիկի ծննդյան օրն էր, ամսի 11-ին նոյեմբերի, մեծ աղջիկը ստել էր մեր տանը։ Հայրը զանգեց երեխային, չգիտեմ ինչ էր ասել, իր հեռախոսի մեջ կա։ Ինքը շատ վատ բառեր էր ասում իմ ու կողակցիս հանդեպ, խոսքեր էր ասում վատ, որի իմ աղջիկը պետք է այդ բառերը չլսեր։ Հետո երեխան ասում եմ, պապան զանգել է, խոսացել է իր հետ, ասում է, չեմ ուզում ես էլ իր հետ խոսեմ, միշտ աղջիկս, միշտ։ Ասենց հետո հեռախոսը մի ամիտ միացրեցի, որ տեսնեմ ինչ ա եղել, այդ խոսակցությունները տեսա ձայնային ուղարկել էր, որ իրանք էսի են, ենի են, սս բարեր։ Այսքան տրամադրում էր երեխային ձեր հանդեպ։ Այո, տրամադրում էր իմ ու այդ տղայի հանդեպ։ Որքան ժամանակ եք շփվում ներկայիս կողակցի հետ։ Արդեն մի տարի է։ Մի տարի։ Այո։ Բայց ինչպես եք նույն ժամանակահատվածում հղիացել ձեր նախկինը։ Մենք դեռ իրար հետ չէինք այտեն շփվում, բայց ծանոթներ էինք։ Ինքը տաքսի էր վարում ընտանիքի բանով, էլ ամուսնու տաքսի էր վարում։ Ձեր Միվարյան, ձեր ամուսնու տաքսու վարորդը այժմ ձեր ներկայիս կողակիցն է։ Տիկին Վարդուշ, ձեր ներկայիս կողակիցը խմելու հետ ծեր ունի։ Ոչ, ոչ, ոչ խմում է։ Նախկինում ընտանիք ունի, ընտանիք ունեցել է, կինը մահացել է ուռուսքից։ Իս երեխաներ ունեցել ոչ։
Եկեք այս մասին ու ոչ միայն խոսենք դադարից հետո։ Ծեծված բարոյականությունը, Վարդուշը և նրա երեք անչափահաս երեխաները, այսօր երկրիթիվ մեկ թոք շոուի ուշադրության կենտրոնում են, մենք վերադառնում ենք տաղաբար։ Հիշեցնում եմ, դուք հնարավորություն ունեք օգտվելու այն կայքից, որը այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում է, kisabatslusamutner.com. Այցելեք մեր կայք, ծանոթացեք պատմություններին ցանկության դեպքում, նաև կատարեք առցանց նվիրատվություն ուղիղ մասնակից ընտանիքներին։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Վարդուշ, անցյալը իրականում անցյալում է, դուք չեք պլանավորում որևէ կերպ կրկին վերամիավորվել ձեր երեխաների հոր հետ։ Ոչ։ Նոր տղամարդը ձեր կողակիցը ձեզ բավարարում է բոլոր առումներով։ Այո։ Դուք պատրաստ եք դրա հետ նոր ընտանիք կազմել։ Այո։ Բացի փոքրից երկու երեխաները, միջնեկ աղջիկը, մեծ աղջիկը, կարողանում են ճիշտ հարաբերություններ ձևավորել նրա հետ։ Այո։ Միջնեկ աղջիկս իր հետ շատ ոնց հայրական ջերմությունը իրանց ազգում։ Մենք էլ լսեցինք երեխաներին, խնդրում եմ հոգեբանները հատկապես ուշադրություն դարձնեն երեխաների խոսքի վրա։ Աղջիկը ձեր միջնեկ, ով ձեր հետ է ապրում եւ փոքրիկ տղան, որի հետ արդեն ծանոթ ենք։ Այդո մամա, մամայի ընգերնա, կալսա մամային ակնում դեղը, բանը դեղեր ատալես, որ խմի ու լավանա, պապայի պես չի ծծում, չգիտեմ այդո ենս դեղը, ինքը մենակ ինձ ասում այս ծնվել եմ առաջի և վանդանոցում ու բանը արենջից եմ, ինքը միշ կալսա տոն, մամային լավ պահումա, մեզ չի խպում պապայի նման ու չի վիրավորում։ Ես ուզում եմ դառնամ խոհարար, որ կեղտոտ մարդկանց տենամ դուրս հացի համար փող են հավաքում, գնամ նրանց համար տաքսենյակ սարքեմ ու բերեմ ասեմ, բանը, իմ սարքած հացը կերեք, հացի համար փող մի աշխատեք, համար որ բանը մեծանամ, իմ համար ճասկարանամ սարքեմ։ Երեխաները մեղավոր չեն, որ իրենց ծնողները ինչ-որ տեղ, ինչ-որ մի ժամանակ սխալվում են, առավել ևս ենթարկվում են բռնության։ Ձեր երեխաներն էլ բռնության ենթարկվածներ են եւ ունեն զոհի հոգեբանություն։ 5 տարեկան երեխայի վերլուծությունը, աղջկա փոքր վերլուծությունը, որը ավելի մի փոքր սենց հանգիստ, պարփակված, վախեցած եւ իրենց խոսքերը, որը որ իրենց տարիքին բնորոշ չեն։ Իհարկե ձեր նոր կողակիցը իրենց համար հիմա շատ ավելին է եւ ունի ինչ որ դրական կողմ, որովհետեւ Տիկին Մեսրոպյան, մայրիկը կողակցին այդպես է ներկայացնում, դեղը տվեց, հոգատ տարել։ Իրանք տեսնում են, ես չեմ ներկայացնում։ Չեմ շղթի Տիկին Վարդուշ, բայց դուք շատ կարևոր մի բան հիշեք այստեղից։ Գոնե այդքանով ձեզ օգնած կլինենք, որ միևնույն է, հայրը, ով այսօր հեռվում է եւ դուք ունեք կողակից, նա շարունակելու է լինել հայր, ցանկանալու է տեսնել իր ձեր միջնեկ աղջիկը, փոքրը արդեն ճանաչում են, գիտեինք, որ մեծի խոսք ունի։ Ձեր միջնեկ աղջիկը, երբ որ հայրիկի մասին ասեց, հուսով եմ հեռուստադիտողը այդ մասը հետ կտանի, նորից իմ տեսածը կտեսնի, դուք նույնպես այդպես կանեք, հայրիկի մասին խոսելիս երկրորդ ձեռքը, որով բռնել էր իր առաջի ձեռքը, կոնկրետ պինդ փակեց, որտեղ նա չէր ուզում ասել այն, ինչ որ ասեց հայրիկի մասին, բայց նկարահանում է, իրեն հարցեր են տալիս եւ ինքը հստակ հասկանում է, որ իրավիճակը փրկելու համար պետք է ասի այն նախադասությունը հայրիկի մասին, որը որ ամենալավը չէ, որովհետեւ նա դեմ դուրս կգա մայրիկին։ Եկեք հուզական շանտաժները գալի հայրիկը Ռուսաստանից զանգում, ահա իրան վատ բառեր ասում։ Իսկ դուք սովորեցրել եք, որ հայրիկին ասի։ Ոչ, ես չեմ սովորել։ Հայրիկ, արի այդ վատ բաները, որոնք որ դու սովոր ես ինձ ասել, փոխարինենք լավ բաներով։ Ես քեզ հիմա դա կսովորեցնեմ, հայրիկ։ Ասել եմ։ Տիկին Մերաբյան, հայրիկը իր տեղում է։ Անչափահաս երեխան պիտի դասեր տա։ Ես հասկանում եմ, որ դա հնարավոր է։ Դա հնարավոր է եւ այս դեպքում։ Բայց անչափահաս իր հայրիկին ասի, որ չէ, այսինքն այդ ինքնագիտակցությունը պիտի անչափահասը ունենա, չափահասի հանդեպ։
Տեսեք, այս երեխաները, ովքեր որ տեսնում են նման հարաբերություններ, նրանց գործիքը իրենց ուժեղ լինելն է, եւ նա պետք է կարողանա իր գիտակցության մեջ ծնողին ասել այն, ինչի կարիքը ինքը ունի։ Միգուցե նախագահությունը պետք է շարադրելու պահը, մի հատ քաղցր խոս, պապ ջան, բարև, ոնց ես, կարոտ էլի, այդ կայցա դա, որ հայրը այդերից պիտի զգաղ որ պապքել է այդ հարաբերություն։ Մարդուս եք մեծ աղջկայի չվում է հայրը, ինքը ավելի հասուն է, ասենք, ընդհանրապես ոչ նայազանգով, ոչ իրար հետ կապ չունեք։ Մարդուս, իսկ ինչու է ստացվում, որ դուք սոցիալական ծանր վիճակում ապրում եք և նախորդ կողակցի հետ, երեխաների հոր, և ներկայիս կողակցի հետ, որը առնվազն ձեր հանդեպ հոգատար է, բայց ոչ մի կերպ սոցիալական վիճակ ինքը չի թեթևացնում, խնդիրներ ունի, որը որ ինքը շատ ծանր գործեր չի կարող անի, տաքսի ավարում, այդ տաքսի գումարով հաց բան երեխաներին, բայց դա չի բավականացնում ոչ ձեզ, ոչ ձեր երեխաների ապրուստը ապահովելու համար։ Առաջի ամուսինն էլ էր հիվանդ, տիկին Վարդուշ, սա հիշեք, նա տարապում էր ալկոհոլամոլության, իսկ ինքը ադենոմիա ունի։ Ես հասկանալու ցանր ընտրենք։ Դուք աշխատում եք հիմա, Տիկին Վարդուշ։ Ոչ, հիմա չեմ աշխատում։ Ինչ կերպ է գոյատևում։ Հիմա մի կողմ եմ ուզում դնել փոխհարաբերություններ, որոնք շատ կարևոր են ընտանիքում, բայց միևնույն ժամանակ փոխհարաբերությունները դեպի ավելի վատն են գնում, երբ որ սոցիալական ծանր իրավիճակ է լինում։ Վարձակալական տան եք ապրում։ Այո։ Որտեղ եք հիմա ապրում։ Կոտայքի մարզում, Աբովյանում։ Ում տունն է դա, ձեր թե ձեր կողակցի, ով է վարձակալել։ Մենք երկուսով ենք վարձակալել։ Իսկ հայրը երեխաներին օգնում է ֆինանսապես, ալիմենտ վճարում է դա։ Մի անգամ գումար է ուղարկել 2000 ռուբլի ու պարտադրել է, որ իրան կոշիկ գնեմ։ Հետո այնպես ստացվեց, գնացինք իրան ստապոկ գնացինք, եկանք, հլը չհասաստուն, հայրը զանգեց երեխային, բա ինչ արեցիք, մամա չեկավ, ես աշխատում էի ժամանակ բանջարեղենի խանութում օգնական։ Օգնում էի ցելեբան։ Ոս այս տղան ձեր կողակիցը դեռևս չկար, չէ՞ այն ժամանակ։ Մենք իրար հետ շփվում էինք, բայց իմ հետ չէր բնակվում։ Երեխաները չէին տեսի ինֆորմացիա։ Չէ, տեսել էին, իրար հետ շփվում էին, բայց դրա համար։ Լավ, այդ դեպքում ինչու դադարեցրեց օգնությունը։ Աշուտ օգնությունը մի քիչ շատ։ Ինքը չէր օգնում, ինքը մի անգամ այտենց օգնել է 2000 ռուբլի, ու գնացրենք սապոկենք առը երեխային, երեկոյան ինքը զանգեց, բա տեսնեմ սապոկը։ Ես ցույց տվեց երեխան, իրոք ես գնացե առել էի երեխան իրա սրտով էլ, բայց հիմա այդ դաժը վրեն ավելացրել էի գումարը, բայց հետո ասեցի դու պապային շնորհակալություն հայտնի, երեխան ասես պապ ջան շատ սիրուն է, ես երեխային եմ դա ասել, որ իր հայրիկի շնորհակալություն, որ ամուսինը նախկին ամուսինը զանգել է ասել է սապոկը ցույց տուր, դուք դա էլի գտնում եք, որ տենց պետքա չաներ, չպետքա զանգեր, ես չեմ գտնում, ես չեմ գտնում, ես եմ ասել զանգի ու պապային ասա, որ գնացե գնել են։ Հիմա դուք ասեցիք զանգի, թե պապան զանգեց, պարտադրեց, որ տեսնի։ Ոչ, բանը, պապան միջև այդ զանգում էր, մենք դեռ տուն չէինք հասել, ասաց տեսնեմ, բան ասաց պապ, մենք մեքենայի մեջ ենք, հասնեմ տուն, կզանգեմ։ Հետո հասան, երեխան բա հաց եմ ուզում ուտեմ, բան նոր ասի, չէ, զանգի պապային, նոր հետո կնստենք հաց, բան։ Իսկ ինչը պատճառ դարձավ այդ գումարը փոխանցելու համար։ Ինքը գումարը ուղարկել էր, հետո դրանից հետո սկսեց այլ չուղարկել, որովհետև երեխան չուզեցավ իրան։ Ինչի համար ուղարկեց գումարը։ Սապոկի երեխան։ Ու երեխան ուզել էր ասել էր կոշիկ չունի, թե դա հայրիկի նախաձեռնությունն է եղել։ Պարոն Եգանյանը դա է ուզում հասկանալ։ Հա, չէ։ Երեխան հայրիկը հերավորել էր մամանից շորերը գնելա, սապոկը չեն կարողանում գնենք, ինքը ուղարկեց 2000 ռուբլին։ Հետո դրանից հետո ասեց էլի կուղարկեմ, ու երեխան էլ չուզեցավ իր այդ շփվի։ Տիկին Վարդուշ, ինձ կլսեք, ես հասկանում եմ ձեր վիրավորանքը դեպի ձեր տղամարդը, բայց եթե դուք ասեցիք զանգի ասա շնորհակալություն հայրիկին, կարող եք, չէ, այդքան ասել երեխային սովորեցնել, ապա դուք պետքա ձեր երեխաներին սովորեցնեք, որ այնուամենայնիվ իրենց հայրն է, իրենց գենն է, եւ եթե դուք հորը պատաբանում եք, ես ձեզ չեմ հասկանում, կին, որը լավ վատ, այնուամենայնիվ 3-ից 2-ին իր թևի տակ է պահել, մյուսին ինչ-ինչ պատճառներով, երեք երեխաներից ոչ մեկը հոր մոտ չի, հայրը ինչու չի վերցնում այդ երեք երեխաներին անբարոյական կնոջից, կնոջ մոտ, հազար ներեղություն եմ խնդրում։ Ո՞վ ասեց, որ անբարոյական է։ Ոչ, ես ասում եմ պիտակավորումը, որով մենք լսեցինք այս կնոջ հանդեպ։ Այո,
Ես տեսնում եմ, կարող է լավագույն որոշումները չի կայացրել այս կինը իր կյանքում, կարող է չի ունեցել հնարավորություններից, բայց մենք խոսում ենք մի վերացական տղամարդու մասին, որը Ռուսաստանի դաշտությունում է, ուղարկել է չի ուղարկել, ոտնակոշիկ կա, չկա եւ այլն եւ այլն։ Եթե այդքան վատն է, ինչու են այդ երեխաները իրամ։ Պարոն Մուրադյան, երեխաները մորմոտ են, հիմնականում տենց է լինում, մենք դա շատ լավ գիտենք, որ երեխաները անչափահաս մնում են մորմոտ, բայց լարեն դեպքեր որ Ես ուզում եմ հասկանամ, ինչի է երեխաների մոտ լարվածություն դեպի հոր հանդեպ։ Ոչ մեկի չի կարող համոզել, որ 5 տարեկան երեխան դա հիշում է ծաղկաձորը եւ լրբերը։ Ոչ ոքի չի կարող համոզել։ Տիկին Վարդուշ ջան, խնդրում եմ ձեզ, լսեք, ես ինքս երեխա ունեմ, ես ոնց ցանկանամ իմ երեխայի հոսքը կտանեմ, կուզեմ կսիրի հորը, չեմ ուզի, չի սիրի իր հորը, դուք չեք ուզել, որ ձեր երեխան սիրի իր հորը, բայց մոռացել եք, որ հայրն ուզում է, որ իր երեխան իրեն սիրի, եւ եթե ուզում է, ապա ինչ է անում, եթե նույնիսկ տիկինը որոշել է ձեր պատկերացմամբ, որ երեխաները չպիտի իրենց հորը սիրեն, ինչի հայրը իր տեղում չէ, իրեն սիրեն չի, իրեն չի տալիս։ Եկել էր ոստիկաններով այդ փաստը ինչու անտեսեցիք, ինչու ենք հիմա ծայրահեղական քննարկում, պարոն Մուրադյան։ Ես ծայրահեղական չեմ քննարկում, ես ընդամենը ուզում եմ հասկանալ, ինչու է մեր մոտ կինը նստած մեղադրյալի աթոռին, այնինչ մարդն ընդամենը սոցիալական վատ կարգա վիճակում է, որ երեխային հոր դեմ լարել չի կարելի, նույնը հակառակը, ձեր երեխայի մեջ ձեր ամուսնու գենն է, ուզեք դա թե չուզեք, նրան վատաբանելով դուք վատաբանեք ձեր երեխայի։ Իսկ ինչու ձեր կոչերը նույն Ռուսաստանի դաշնությունում դաշնություն ուղղված չեն, ինչու հորը չեք ասում, արի երեխաների տեր կանգնի, ինչու երեխային չէ, ինչու հորը չեք ասում, որ երեխային հայախառն հաղորդագրություններ մի ուղարկի քո մայր ծնողի վերաբերյալ։ Այստեղ ոչ մայրը, ոչ հայրը չեն գտնվում իրենց դերերում։ Ինչքան էլ որ մենք ստիպենք, որ իրենք հարգեն իրենց հորը, դա շատ դժվար է, որովհետև երեխայի հոգեբանության մեջ կա արդեն տրավմա, կա ստրեսային իրավիճակ, հոր նկատմամբ մոտեցում, անկախ նրանից մայրն է տրամադրել, կողակիցն է նոր տրամադրել, շոյում է եւ համոզում է, որ այսպես հայրը մեզ հետ կապի դուրս կգա եւ այս նույն ամբողջ կարիքը նաեւ կտրամադրենք։ Ես հուսով եմ, որ հայրը կապի դուրս կգա, ոչ միայն նրա համար, որ մենք լսենք նրան, այլ հայրը կապի դուրս կգա իր երեխաների համար։ Իսկ Վարդուշին էլ կարելի է հասկանալ, նա հիմա խաղաղ ապրում է առանց ֆիզիկական բռնության։ Բայց երեխաները ոչ են ապրում, հասկացա դիկին Վարդուշին չէ, այսօր այստեղ որևէ մեկը լսեցիք, ինչ է ուզում կինը։ Ես փորձենք, այստեղ աստերո մենք ամեն ինչ լսեցինք հայտարարության, ամեն մի մեր եզրանքում հայտարարության հիման վրա եղավ։ Իսկ մենք կոնկրետ փաստեր չունենք։ Այդ թվում չունենք նաև փաստեր ծեցի վերաբերյալ։ Գիտեք, մենք ընդհանրապես հայտարարություն է եւ այսպես էլ ասեմ, մոտիվացնող կամ դրդող պատճառներ եմ տեսնում այդ հայտարարությունը անելու համար, որը որ կարող է եւ չլիներ իրականում։ Բայց մենք մեղադրյալի աթոռին չենք տեսնում այս մարտում, մենք դատավոր չենք, բայց որպես իրավաբան այդ ճակերտավոր մեղադրյալի աթոռին մենք տեսնում ենք խնամակալության ոգաբարության մարմնին, հասկանում եք։ Այս իրավիճակը այնպես է, որ վստահ եմ, որ ձեր դուրը երբեք չեն ծծել, չէ՞։ Երեխաների հարցով հոգաբարձ քաղաքապետարանից որևէ մեկը ձեր դուրը ծծել է երեխաների հարցով։ Ոչ։ Վարդուր, ես հասկանում եմ մի բան, որ դուք առաջին հերթին նեղվում եք, որ ձեր հասցեն ինչ-որ վիրավորական բան են ասում։ Ես հասկանում եմ, որ դուք դա շատ եք լսել։ Դա հերթական անգամ լսելուց հետո դուք ոչ թե վիրավորվում եք, այլ վերապրում եք այն բոլոր անգամները, ինչ դա լսել եք։ Շատ եմ լսել։ Նախ եւ առաջ ես առաջարկում եմ, դուք աշխատեք մեր հոգեբանների հետ։ Ես վստահ եմ, որ նրանք առաջարկեն իրենց աջակցությունը, որովհետեւ մինչեւ դուք դա չհաղթահարեք, նոր կետից չեք սկսելու։ Բոլորի մոտ կա անցյալ։ Ձեր մոտ այդ անցյալը անցյալում չէ։ Արդեն չեմ ուզում կրկնվել, բայց կարծում եմ դուք հոգեբանի սենյակում կկարողանաք հասկանալ մնացածը։ Ձեզ
ինքներդ առաջին հերթին հասկացեք, դրանից հետո կարծում եմ շատ ավելի մեծ եւ դժվար հարցեր ինքնուրույն կկարողանաք հաղթահարել։ Որ սոցիալական ծանր պայմաններում ապրում եք, ձեզ օգնություն է պետք, ես համաձայն եմ դրա հետ։ Բայց դա չէ միակ խնդիրը, որ դուք ունեք։ Դա չէ միակ պատճառը, որ դուք այսօր այստեղ եք։ Մի ընդունեք օգնությունը միայն այն տեսակով, որը դուք պատկերացնում եք։ Շատ հաճախ դուք չգիտեք նաև, թե ինչ օգնության կարիք ունեք։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ դա այդպես է։ Եթե դուք էլ ցանկություն ունեք կանգնելու Վարդուշի և նրա ընտանիքի կողքին երեխաներին օգնելու հարցում, ապա արձագանքեք։ Այսօրվա համար այսքանը։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։